Բարև ձեզ, ես Գայանե Սաֆարյանն եմ, մարքեթինգի և բիզնեսի կազմակերպման երրորդ կուրսի ուսանողուհի։ Բացի սովորելուց նաև ունեմ իմ բիզնեսը, ստեղծում եմ ձեռագործ շապիկներ, կոստյումներ և առհասարակ նկարում եմ հագուստի վրա և մտքեր ունեմ, որ շուտով պետք է զրոյից հենց ես կարեմ հագուստը։ Իրականում ես իմ պատմությունը շատ-շատ եմ սիրում, որովհետև դեռ սկսվելա 16 տարեկանից, շատ-շատ մեծ ցանկություն ունեի աշխատելու, իսկ հայրիկս չէր թողում։ Ես տեսակով այդպես եմ, որ ինձ ինչ-որ բան մերժում են կամ չեն թողնում, ես ավելի եմ ոգևորվում դրանից, ու առաջին բանը, որ մտքիս գալիս է, որ կարող եմ տանից անել, բացում եմ Instagram-յան էջ ու սկսում եմ աշխատել, ու եթե անկեղծ չգիտեմ ինչից էր, ես առաջի օրվանից հաջողում եմ։ Ես ընդունվել եմ մարքեթինգ, որպեսի հետագայում բիզնեսս ավելի գրագետ ձևով առաջ տանեմ։ Իրականում համալսարանական կրթությունը ինձ շատ օգնում բիզնեսի մեջ։ Նախ սկսենք այնտեղից, որ բիզնեսը առաջին հերթին ռիսկ է, որ այս գծից այս կողմ 50%-ը հաջողելն է, 50%-ը չհաջողելը, բայց հաջողելու դեպքում շատ-շատ բարձունքների կարող եք հասնել ու ընդհանրապես պետք չի վախենալ։ Եթե դու էլ ունես շատ գաղափարներ և չգիտես որտեղից սկսես և ոնց իրագործես, արի ՀՊՏՀ, արի մարքեթինգ։